Արցախում կայացած համագործակցություն հանուն արդարության եւ խաղաղության խորագիրը կրող միջազգային համաժողովում հայտարարվել է Արցախի բարեկամների միջազգային ցանց Պրո Արցախ ստեղծելու մասին։ Շուրջ 30 երկրից ժամանած 150 հայ եւ օտար պատվիրարկները հայտարարել են, որ նման ցանցի ստեղծման նպատակը միջազգային հարթակում Արցախի մասին տեղեկացվածությունը բարձրացնելն է եւ նրա ժողովրդի օրինական շահերը պաշտպանելն ու միջազգային գործընթացներում Արցախի ներգրավմանն աջակցելն է։ Դաշնակցության և Արցախի արտգործնախարարության կողմից կազմակերպված հավաքի լիագումար նիստի ավարտին հրապարակված հրճակագրում նշվել է, որ անկախության համար պայքարում Արցախի ժողովուրդն առաջնորդվել է միջազգային իրավունքի ճանաչած նորմերով, ժողովրդավարական արժեքներով և համամարտկային կատարելատիպերով, որոնք շարունակում են մնալ Արցախի Հանրապետության պետականաշինության գործընթացի հիմքը։ Առաջնորդվելով մարդու իրավունքների համընդհանուր հրճակագրում և մարդու իրավունքների այլ հիմնարար փաստաթղթերում ամրագրված ազատության, ժողովրդավարության և հավասարության սկզբունքներով և գաղափարներով, ճանաչելով ժողովուրդների ինքնորոշման իրավունքը որպես մարդկության կարևոր ձեռքբերումներից մեկը ժողովուրդների իրավահավասարության ապահովման ճանապարհին և համոզված լինելով, որ դրա արդյունավետ կիրառումն առաջնահերթ նշանակություն ունի պետությունների միջև ինքնիշխան հավասարության սկզբունքի հարգման վրա հիմնված բարեկամական հարաբերությունների զարգացումը խթանելու համար, հաստատելով պետությունների հանձնառությունը զերծ մնալու ցանկացած բռնի գործողություններից, որոնք ժողովուրդներին ձեռքում են ինքնորոշման, ազատության և անկախության իրավունքից, նշելով, որ ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կայուն կարգավորումը հնարավոր է բացառապես խաղաղ միջոցներով հիմնված Արցախի ժողովրդի կողմից իրացված ինքնորոշման իրավունքի արդյունքների ճանաչման վրա, անթույլատրելի համարելով միջազգային գործընթացներից Արցախի մեկուսացման ցանկացած ձև և նրա ժողովրդին միջազգային համագործակցության առավելություններից զրկելը, կարևորելով կրթական, սպորտային, մշակութային և տնտեսական ոլորտներում Արցախի հետ գործնական համագործակցության և փորձի փոխանակման համար ինստիտուցիոնալ հիմքի ստեղծումն ու ամրապնդումը, մեր աջակցությունն ենք հայտնում Արցախի ժողովրդին ազատության և ժողովրդավարության ճանապարհին, ինչպես նաև հանրապետության անկախության միջազգային ճանաչման ուղղված նրա ջանքերին։ Հրճակագրի ընդունումից հետո համաժողովի մասնակիցներն իրենց պատրաստակամությունն են հայտնել զարգացնելու և խորացնելու Արցախի հետ երկխոսությունը հասարակական և քաղաքական լայն շրջանակների ներգրավմամբ։ Նաև կոչ են արել միջազգային հանրությանը ձեռնարկել անհրաժեշտ քայլերը ժողովրդավարության և տարածաշրջանում խաղաղության և կայունության ամրապնդման համար։ Սիրան Ալեքսանյան, Երկիրն Այսօր։